Nesse fundo, como está sendo na. Era de tipo que chama. Olha, mas, ao menos para o primeiro, na vez, até na hora de estar em trabalho, hoje, a gente diz, que é que a gente diz, que é que a gente diz, Вот и сосна. Нерешимо хотим. А есть как же говорить? Своим кянка не, своим патну сюне, вот это ты. Ваши кары. Вот песни чеки да, не казну. Нора пасуиц, те хайтара ручан парку. Хочу я тут это, есть карта, а ты тут это, я крезер кальчина. Есть три лицарты, вот это перцы, пазу бестатерану. Անհրաժեշտ է դուք դավոպեսի չեք ներկայացնում։ Սա ընդհանրապես սա մի գրություն է, հաստատվել հայտարարություն է, որ ես չեմ կարող լրացուցիչ բնութագրեր բերել կամ բարեխոսներ կամ սա իմ կյանքի պատմությունը։ Արգելի դատարան, ինձ ներկված այս հնարավորությունից ելնելով, ցանկանում եմ բարձրացնել իմ բաժի կրման ողջ ընթացքում այն միակ միտքը, որը երբեք չի լքել, դա իմ կատարածի կամ ինչպես ուզեք անվանել արարքի համար զղջումն է։ Հավատացնում եմ ձեզ, որ սրանք լոգ գեղեցիկ բարեր չեն և չեն ուղված ներկաների մոտ խրճահարություն առաջացնելու համար 23 տարի։ Մի ամբողջ մարդկային կյանք, դրանց մեջ են ամփոփված կյանքից լավագույն տարիները, տարիներ, որոնք կարող են և պարտավորի անցկացնել ընտանիքից հետ միասին, բայց ավաղ, երիտասարդ տարիքում չգիտակցել է, ինչու՞ չէ նաև կյանքիս փորձի պակասի արդյունքում հանգեցրեց դրան, որ այդ տարիներ ես անցկացրեցի և ինչ օրս շարունակում անցկացրել ճավերի երկրում։ Չեմ ուզում տպավորություն ստեղծել ձեզ մոտ, որ անմեղ են եղել, անիրավինս դատապարտել է, բայց գործում ունի նաև հարցի մեկ այլ կողմ։ Հանրապետության երկրորդ նախագահը չզրկեց ինձ կյանքից, սակայն երբեմն ծմազատազրկումը շատ ավելի է, քան այդ 23 դժբախտ տարիների, իսկ դրանց այլ կերպ չես կարող անվանել, որոնցից մեծ ելել է մահապարտի տարիներ։ Ինձ վերջնականապես համոզեցին մեկ բան՝ ազատությունն անկում է և մարդը ծնվում է ապրելու հասարակության մեջ, այլ ոչ հասարակությունից մեկուսացված։ Կարծում եմ, կյանքովս եմ հատուցել արածից համար, մի թե արածից համար զղջալը չէ, որ նույնիսկ անհույս վիճակում փորձել եմ չխորցնել մարդկային դիմակիցը, մարդ տեսակը։ Հավատացնում եմ ձեզ, որ դա այդքան էլ հեշտ չի եղել, առավել ևս այն միջավայրում, որտեղ ես եմ անցկացել իմ այդ 23 տարիները։ Դա է ասում նաև վերակատարողական հիմնարկի վարչակազմի կողմից տրված դրական բնութագիրը։ Դա մի ամբողջ համալի ծրագիր է, որտեղ ընդգրկված են ամենատարբեր մասնագետեր, որոնք օր ամիսներ տարիներ շարունակ աշխատել են և արդյունքում արդեն նման բնութագիրը։ Հավատացնում եմ ձեզ, որ իմ թարգմանչակի մարդը չի կարող դատարանի ներկայացնել 60 գեղեցիկ բնութագրեր կամ երաշխավորագրեր։ Սա է այն միակ հույսը իր ներկայանալի, որ կարող եմ ես տրամադրել դատարանի։ Սա իմ դեմքը, դեմք, որ 23 տարի դացում կոցեցի պահպանել և մնալ մարդ։ Այդ տարիների դացում չեմ կոցել հույսս և պահպանել կապը տանկից է, տվել են ուսումի, նպաստել, որ դրանք դառան հասարակության պիտանի քաղաքացի և ամենակարևորը երբեք չկտրեն իմ սխալները։
հայերի դատարան, իրուր բոլորի հայտարարումն է, որ չկա նախկին մարդաշի դատապարտված Ստեփան Գրիգորյանը, ձեր առաջ դարձածը մի միանգամայն այլ մարդ, իսկ դա միայն հնարավոր էր ապաշխարելուց և զրճալուց հետո։ Կարծում եմ դատարան իրեն վերապահված իրավունքով չի զրկից այդ միակ հույսից, 23 տարի հետո ինձ ձեռված պայմանական պատժանքի ազատման հույսից։ Շնորհակալություն։ Ինչ-որ բանի չեք ընդունում, բավարարի դեր չի ընդունում։ Ընդունեք բանը։ Այո։ Ուրեմն,